Բարի երեկո։ Արցախի հանրային հեռուստատեսության եթերում օր հարցազրույցն է, հարցազրույցի տաղավարում այսօր զրուցելու ենք միասնական հայրենիք կուսակցության նախագահ Սամվել Բաբայանի հետ։ Բարև ձեզ, պարոն Բաբայան։ Շնորհակալություն զրույցի իրավիճան ընդունելու համար։ Արցախ եկել եք փաստորեն 2022-ի դեկտեմբերի 12-ից հետո։ Արդյոք դրանով չեք հաստատում Ալիևի պնդումը, որ Արցախը շրջափակված չէ։ Իհարկե ոչ, նրանք ովքեր գիտեն քարտեզը, հասկանում են, և ցանկացած մեկը, որը ցանկանա մտնել Արցախ, կարող է մտնել Արցախ, հարուստ ճանապարհ կա Արցախ գալու և գնալու, բայց երբ որ ասում ենք շրջափակում, շրջափակումը նկատի ունենք Բեռնատար ժողովրդի բոլորը, որ մշտական ճանապարհով գնում գալիս են, հարցը չի վերաբերում, եթե մենք գյուղական ճանապարհներով, իշխոր տեղերով կարող ենք մտնենք Արցախ դուրս գանք, ուրեմն դա շրջափակման մեջ չի, դա ճիշտ ընկալում չի և ճիշտ մոտեցում չի, սա մեկ, երկրորդը, եթե մարդ հարարածին պետք է լինում իշխոր մի բան, ես բազմից դրա մասին խոսել եմ, իր համար խոչընդոտ չկա, մարդուն կենդանական աշխարհում, որ որա ուղեղը տվել են բնությունում, մենակ մարդ մտածել ու գտնել ելք, այսինքն ցանկացած վիճակում ելք կա։ Ելքերի մասին խոսելու ենք այսօր, ամեն դեպքում ինչու փակվեց միջանցքը նոյեմբերի 9-ի հայտարարությամբ, կարծես այդ մասով կասկածելի ոչինչ չկար, ամեն ինչ հստակ սահմանված էր, սա միջանցքն է, սա տրամադրող կողմն է, սա պատասխանատու կողմն է, միջանցքն էլ կոնկրետ պարամետրեր ուներ, այսքան լայնություն այստեղից սկսում է, այստեղ ավարտվում։ Խնդիրը դա է, որ բազմիցս դրա մասին խոսել եմ, բայց ուշադրություն չեք դարձրել, և 8 ամիս առաջ եմ ես ներկայացրել ծրագիրը, որը ճանապարհի 4 կողմ ինչ գյուղեր պիտի կառուցվի, ինչ պիտի անենք, ոնց պիտի անենք, որ գազը, էլեկտրականությունը, կապի միջոցը, այդ կաբելները նորաստեղծեց ճանապարհի 4 կողքով, պետք է գար աշխատեինք, մեր ճանապարհը, որ ընթանում էր միջև Ստեփանակերտ, որը որ Շուշիով չի, այլ արտեղով է, պետք է դա կառուցեին, հա, չեն կարել։ Հիմա եթե անենք, այդ խնդիրը չէր լինի։ Իհարկե, հենց դրա մասին է, ասենք մենք բոլորս մի տարի առաջ ասում ենք, որ ադրբեջանցին գազը պայթեցրել է, վրան խողովանադրել, փականադրել, որ մենք երբ ուզի փակի, ճիշտ է, բոլորս խոսում ենք, չէ դրա մասին, բոլորս հասկանում ենք, որ ռեզերվի ձև կա, որ ստորգետնյա ստեղծում ես, սարքում ես, ասենք, այդ հնարավորությունը կա, Հայաստանի Հանրապետությունը 2 միլիարդ գազ է վառում, որի ուղիղ 1/3 3 ամսվա պաշարները ստորգետնյա Աբովյանի այդ տարածքում ունի ստորգետ, և կարանք մենք ստեղծենք մեր համար, ստեղծենք, եթե Ռուսաստանի Հանրապետությունը այսօր ռուսները ունեն ներկայություն, կարելի էր իրաց միջոցով դա կազմակերպել և հնարավորին էժան մեր վրա նստի, չէ, չեն արել ոչ մի բան, դա մարդ, որ մենք խոսում ենք այդ ընդհանուր գործունեության մասին բոլոր առումներով, պետք չի, պետությունում ոչինչ չկա, որ ասես լավ է, սա հետո կանենք, կառավարությունը պետք է ամեն գիշեր ցերեք 24 ժամով ինքը պիտի աշխատի, ընդհանրապես պիտի աշխատեր 2 տարի առաջ պատերազմից հետո և այսօր, բայց ցավոք սրտի լավ չեն ընկալում պետությունը։ Այսօր ունենք այն, ինչ ունենք, ունենք շրջափակում, ով ինչ պետք է անի, որ այդ շրջափակումը վերացվի, չենք սպասում, որ 2 ամիս կտևի, արդեն 70 օրից ավել տևում է։ Առաջի հերթին մենք պետք է անապախ սկսենք կառուցել այդ ճանապարհը, որին մթամ թերուսներն ասել են ադրբեջանցին արգելում է, որ տեխնիկան աշխատի, բայց մոռանում են նույն Ռուսաստանը, որ Մոսկվայում, երբ որ մենք մերում գնացել են ադրբեջանցի Ռուսաստանը, մեկ էլ հայը, Հայաստան Ղարաբաղը, ոչ թե Հայաստանը, գծել են քարտեզ, որտեղ պետք է ճանապարհը գա, հիմա Ադրբեջանը իր մասը կառուցել է, Հայաստանը իր մասը կառուցում է, մենք չենք կառուցել, մենք պետք է սկսենք այդ կառուցումը, որոշ մեկը ինքը պարտավորել կաղներ, ոնց որ մեջ չեն, և այլ և այլ, Բերդաձորի շրջանում կաղներ, թուրքական ընկերությանը հնարավորություն տվել աշխատի, ոչ մեկ չի խոչընդոտել, ու ձեր պետք է ստեղ ապահովի, ճիշտ է, բայց չի ապահովում, ինչն է պատճառները, պատճառները նաև, որ Ադրբեջանը ուղիղ, շատ ուղիղ, և ես վերջում Ալիևը Բրյուսելում բան հայտարարում է, որ Ռուսաստանը չպետք է
միջամտնի մենք հայերի հետ, որով պետք է մեր հարցերը լուծենք։ Այն ինչ որ ես մի քանի ամիս առաջ հայտարարել եմ, Արցախի թե Հայաստանի։ Արցախի։ Գալիս ենք խաղաղապահներին։ Նրանց կարգավիճակը բավական, այսպես ասենք, փափուկ է այստեղ։ Նախ փաստաթղթային մասը բավական թույլ է, երկրորդը իրենց կազմու հնարավորությունները բավական սահմանափակ են։ Ելքը հետևյալն է, ես դրա մասին էլի նորից եմ կրկնում, արտահայտվել եմ, այսօր էլ արտահայտվեմ, որ մենք պարտավոր ենք, հա, միջազգային նորմեր կա, ՄԱԿ-ի նորմերով, ասենք, որևից է տարածներում մանդատային տարածք են տվել, մենք պետք է ուսումնասիրենք և բերենք դաշտ 3 կետանի, ասենք, անվտանգությունը, կրակի դադարացում, որ Ռուսաստանը վերցրել է ամսի 9-ի փաստաթղթով իր վրա, ճանապարհի անվտանգությունը, այո, և գումանիտար խնդիրները. Այս 3 գծով միջազգային մանդատ տված երկրներին ոնց են իրագործում, իր կանոնադրությունը ոնց ասա։ Այդ կանոնադրությունով պետք է մենք մշակենք, համապատասխանեցնենք մեր տարածքին և Արցախի իշխանությունը եւ Ռուսաստանի այդ մանդատ ստացած կամ ասենք այդ իրավունք ստացած ուժերը մեր հետ պայմանագիր անեն, հասկանանք իրանց պարտականությունը եւ մեր։ Քանի որ ընդհանրապես ոչ մի բան չկա, դուք ջահել եք, չգիտեք, կամ ընդդասքի չասա, ասենք պասպորտը ստուգենք, անձնագիրը ստուգենք, բաց թողենք, բանը ստուգ, հասկանում եք, դա չկա այդպես լինի։ Բայց արդյոք մեզ հետ ուզում են բանակցել կամ այդ հարցը համաձայնեցնել։ Մեզ հետ չեն ուզում բանակցել, իրանք դուրս են գալու, մենք ենք մնալու։ Հասկանում եք, մեր մոտ ընդհանրապես մեր հասարակությանը, մեր ինտելիգենցիայի, մեր իշխանավորները, մեր ընդդիմադիր կոչվածները, հասկանում եք, բոլորը ասում ենք, մենք ամպեն ոչ մի բանի պիտանի ժողովուրդ չենք, մեր տեղ պիտի մի ժողովուրդ մեկը գա որոշի։ Ես ձեզ խնդրում եմ, մեր ժողովրդին խնդրում եմ, որ դա այդ մարդկանց պետք է մեկուսացնել, թույլ չտալ դրանք բերանները բացեն, որովհետև այդ ինչից խոսում եք, դա եղել է 92-ին էլ, որ Գերմանիան ինչ ա մտածում մեր մասին, Անգլիան ինչ ա մտածում, մեր մասին ոչ մեկ չի մտածում, մեզանից կման ոչ մեկ չի էլ մտածելու, դա մար, եթե մենք ցանկանում ենք մեր երկիրը դուրս բերել եւ ուղիղ բանակցություններով խնդրներ լուծել Ադրբեջանի հետ, փող վստահության, հասկանանք այդ Ադրբեջանը, որ ասում է եկեք հաշտվենք, իրոք ուզում է թե ասում է ասելու համար, եթե ուզում է ինքը ոնց է Հադրութի քաղաքացուն հանում իր տնից, իմի Զավթուն կամ Մարտակերտի հարթավայրը կամ մյուս այլտեղ կամ բերում ասենք Ցարի Բաբ եւ այդ ճանապարհները գլխին ավտոմատով կանգնում կամ Շուշից, ու ասում ենք հաշտվենք, եթե դա իրոք դուք համարում եք, որ պիտի հաշտվենք, ապա եկեք փող վստահության մթնոլորտը ստեղծենք, եկեք հասկանանք ոնց կարանք հաշտվենք իրար հետ եւ որ պարագայում, մենք դա չանելով ոչինչ չենք, առաջին կհասկանանք մեր դիմացին ինչ ա ուզում, կհասկանանք իր պահվածքը, հա, բայց այդ փաթեթը պետք ա ստեղծել, այդ կետերը ստեղծել, ասենք Ադրբեջանը վերջի 2 տարին հայտարարություն է իր նախագահի շուրթերով, նախարարի շուրթերով, արտաքին պաշտպանության այդ կետերը կա, ձևավորել ենք 5 կետ, որի բխող պատասխանները կա, պետք է մեր հասարակության լայն խավերի հետ քննարկել, քաղաքական գործիչների, գործակցությունների, ասենք նույն հասարակական կազմակերպությունները, անհատներ եւ այլեւ քննարկել, հղկել մի փաստաթուղթ, այդ փաստաթուղթով ով ա բանակցելու, հետաքրքիր չի։ Այն հարցը արդյոք Ադրբեջանը կցանկանա բանակցել, Ադրբեջանը ինչու պետք է ցանկանա իր, այսպես ասած, նույն ավտոմատավորին այդ իրեն հարմար դիրքից հետ քաշի։ Ասեմ, առաջինը այդ հարմար դիրքը պայմանական է, մեկ, երկրորդ, եթե Ադրբեջանը, այդ որ ինձ հարց ուղեցիք, ասիք Ռուսաստանին ինքը խի ա Ռուսաստան սենց պասիվ, խի այս հարցերը, ինքը ուզում ա Ռուսաստանին դուրս բերի ստեղից, առանց քեզ, առանց ձեր օգնությամբ ինքը չի կարա Ռուսաստանին դուրս բերի այս տարածքից, հասկանում եք, դրա համար պետք ա ինքը քո հետ բանակցի, պետք ա ինքը քո դրած հարցերը մաքսիմում ինչ հնարավոր ա լուծի, որովհետև եթե ինքը դրան չի գնում, ժամանակ ա ձգում, սառեցնում ա այս կոնֆլիկտը նոր ձևի, գալու ա մի պահ, նույն Ռուսաստանը արդեն ուժը հավաքած,
Ադրբեջանը կարա նորից վասալի դեր ընդունի։ Ուզում է Ադրբեջանը դա, թե չի ուզում։ Ես գտնում եմ, որ չի ուզում։ Դրա համար, երբ որ ես ասում եմ, եկեք բանակցեք, եկեք խնդիրներ լուծեք, ոմանք էլ ասում են, դա դավաճանություն է, ես ինչից են խոսում, բան, դավաճանը դուք եք, որ չեք ուզում։ Եթե կարճ նշանակում է, եթե Ստեփանակերտը համաձայնի Բաքվի հետ բանակցությունների, նշանակում է Ստեփանակերտը օգնում է, որ Ռուսաստանը այս տարածքից դուրս գա։ Ստեփանակերտը օգնում է իր հարցերը լուծի։ Ստեփանակերտը չի դնում, ով է այս տարածքում, ով է դուրս գալու, ով է ես Լավրովի պատասխանելուց, երբ որ ասել է դա Ադրբեջանա։ Բացատրել եմ, որ 200 տարի դուք մեզ օգտագործել եք։ Այ Ալիևը այսօր Բրյուսելում հայտարարում է, ասում է Ղարաբաղ բարակապակցությունը չպիտի օգտագործեք։ Բայց ինքը օգտագործում է։ Ինքը օգտագործում է, մեկ, բայց խնդիրը ինչու՞ն է, որ մեր պատմությունը, երբ որ մեզ 21 թվին օժիթ է տվել Ռուսաստանը Ադրբեջանին, մեզ համար քարտ են գցել, գցել են սահմանադրություն են ունեցել, որ իմանաք, հա, սա է փաստաթղթերը կա, եւ այդ միավորը, երբ որ ստեղծվել է, այդ միավորը ստեղծվել է փոխանցվել Ադրբեջան։ Հիմի, եթե Ադրբեջանը դա ասմա չկա նման միավոր, ավտոմատ երբով չկա եւ Ադրբեջանի մաս։ Հիմի դա պիտի բանակցենք իրար հետ, խոսենք, որ ընկեր, դուք ոնց որ լավ չեք պատերացում, բացի դրանից, Սովետ Միության տարիներին 89-90 թվականներին, երբ որ Ղարաբաղի ավտոնոմիան լիկվիդիր վտեն Ադրբեջանի պարլամենտում մի լինի այն ժամանակ։ Համանդրական դեղվարչություն հայրել, որ էքսպերտն է Սովետ Միության։ Այդ որոշումը ճանաչել են ոչ համանդրական։ Այո, այսինքն սա ցավ ունենք մեր այս փաստաթղթերը, չէ՞։ Հիմա ինքը արտահայտում է, կամ ասենք, ասում է, պիտի Ստեփանակերտը կոչվի Խանքենդի, հա՞։ Ասում եմ, ընկեր, հասկացանք, բայց Ստեփանակերտում ապրողներն են, չէ՞, որոշում իրանք, իրանք քաղաքը ո՞նց է կոչվում, աշխարհում տենց է, ոչ մի դեպքում աշխարհում չկա, որ ինչ որ մեկը գա մի հատ անուն դնի։ Եթե Ստեփանակերտին ուզում է իր անունը փոխի, ինքը ռեֆերենդում անում փոխ։ Եվ աշխարհ գյուղը նույն ձևի, մյուս համայնքները ցանկացած։ Դրա համար ով պիտի իրանց հետ խոսի, սա ասի, որ գներեք այս ցիրկը, որ խաղում եք, չի ստացվելու։ Ստա դուք բերում եք նոր կոնֆլիկտի, նորից պատերազմների։ Եկեք, եթե իրոք ուզում ենք իրար հետ նստենք, իրար կողքի ապրենք, իրար հասկանանք, եկ նստենք, բանակցենք։ Դու եթե ասում ես, ասենք Ղարաբաղը չենք ուզում ճանաչենք, չի լինելու անկախ, դե ասում եմ, դու էլ վասալ ես լինելու, Ղարաբաղին էլ օգտագործել են, դու նորից գնալու ես վասալ, ո՞րն ես ուզում։